Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այժմ մեր թիմով հավաքվել ենք Ծիծեռնակաբերդի մուտքի մոտ, որպեսզի բարձրանանք, բայց տեսեք, որ այստեղ ոստիկանական պատ են շարել և խոչընդոտում են մեր ամենտարյա, ամենամյա թուրքը մատուցելուն հարգանքի և նայեք չեն թողնում մի րոպե, հիմա ցույց տամ ձեզ։ Բարև ձեզ, բարի ծառայություն։ Ոնց եք? Խոնարհ անմարդկրակի մոտ։ Այս պահին մենք գտնվում ենք մարզահամերգային հուշահամալիրի դիմաց և մեր հոգու պարտքը պետք է կատարենք, ծաղիկներ խոնարհենք անմարդկրակի առջև, որպեսզի աշխարհին բարձրաձայնենք ևս մեկ անգամ, որ մենք պահանջատեր ենք, ամբողջ աշխարհը պետք է ճանաչի հայոց դաժան մարդասպաններին, թուրքերին, որպես աշխարհում ամենադաժան ոճրագործներ, որովհետև սրախողող անելով մեր հայ հղի կանանց, փորի մեջ մտցնելով սուրն ու թուրը խառնելով, պտուղին հանելով, բռնաբարելով, ստորացնելով հայ կանանց, հայ տղամարդկանց սպանելով իրենց մայրերի, իրենց կանանց, երեխաների առջև, այսօր թուրքերը խոսում են և երբեմն էլ բարձր ամբիոններից անգամ մեր երկրում իշխանություն, քաղաքական իշխանությունը վերցրած և վարչապետ աշխատող անձը իրեն կարողանում է իրավունք վերապահել և ասել, որ թուրքը խաղաղասեր է։ Թուրքը եթե խաղաղասեր է, ապա ինչու մենք ունենք այսօր Ծիծեռնակաբերդ, որտեղ փորձում ենք անմար պահել մեր անմեղ զոհերի հիշատակը։ Եվ այսօր որևէ մեկը, սիրելիներս, ամենայն հարգանքով ձեր բոլորի հանդեպ, ես պահանջում եմ, որ մեր թիմը հենց հիմա պետք է բարձրանա անմար կրակի առջև։ Եթե ոչ, դուք հիմա ցուցադրում եք ուղիղ եթերում այն հրամանը, որով արգելված է, որ մեզ չեք թույլատրելու բարձրանալ։ Ես վստահ եմ, որ դուք բոլորդ հայրենիքի... Ձեզ ոնց ենք դիմելու։ Տիկին Աղետյան։ Դուք ուզում եք բարձրանակ վերև։ Այո։ Մենք պարտավոր ենք բարձրանալ վերև։ Մենք պահելու ենք սոցիալական հեռավորությունը, բոլորս ունենք դիմակներ, ունենք անձնակներ, ունենք տեղեկատվական հերթիկներ, բոլորիս մոտ կան ախտահանիչներ, սոցիալական հեռավորությունը պահելով մենք պարտավոր ենք ուղղակի բարձրանալ։ Ես գիտեմ, որ բոլորդ համամիտ եք, սիրելիներս։ Հարգում ենք նաև ձեր ծառայողական պարտականությունը, բայց նաև ես ուզում եմ ասել, որ այս ընթացքում ապրիլ 24-ի համար և երկրում վարչապետ աշխատող անձը պարտավոր էին կազմակերպել, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում, Սփյուռքում գործող բոլոր կազմակերպությունները, եթե բոլորին արգելում էին, գոնե յուրաքանչյուր կազմակերպությունից երկուական ներկայացուցիչ, ծաղկեպսակ կարողանային այսօր խոնարհել հարգանքի տուրքը մատուցելով մեր անմեղ զոհերին։ Ոչ մեկը իրավունք չունի այս օրը մեր իրավունքը սահմանափակելու։ Բոլոր բանկերի դիմաց հերթեր են, բոլոր սիթիներում, սուպերմարկետներում, խանութներում, կառավարության նիստում, ազգային ժողովի այդ խեղկատակ նիստերում, ամեն տեղ կուտակումներ են, մարդկային խմբեր են կուտակված։ Բայց եկել է և ցեղասպանության օրը, դաժան ոճրագործության օրը, մենք ասում ենք, որ թուրքը խաղաղասեր է, թուրքը կիրթ է, թուրքին հրավիրում ենք մեր Արցախի մայրաքաղաքում մուղամ լսելու և թեյ խմելու և ստիպում ենք, որ հոգում այդ ցավը, դարդը մենք սեղմենք ու մեր հոգու ողբը չբարձրաձայնենք։ Մենք պարտավոր ենք ուղղակի այսօր բարձրանալ Ծիծեռնակաբերդ։
հայը դարձավ գաղթական։ Հայը ձևավորեց գյուղ, աշխարհի բոլոր ծայրերում, աշխարհի բոլոր ծագերում այսօր մենք ունենք հայկական գաղութներ, հայկական գյուղ։ Եվ այս ոճրագործությունը դեռ ամբողջ աշխարհը չի ճանաչել։ Մենք կորցրել ենք մեր ճկնաղ հայրենիքը, տվել ենք Թուրքիային, չենք տվել, գողացել են մեզնից։ Եվ մենք պարտավոր ենք այնքան ժամանակ բարձրաձայնել, խոսել, գոչել, աղաղակել, մինչև որ ողջ աշխարհը հասկանա, որ այո, կոտորել են մի անմեղ ազգի։ Մտավորականությանը դուք բոլորը գիտեք ոնց են կոտորել, սրախոխող են արել, դաժանաբար են սպանել, նենգաբար, եւ այսօր փորձում են մեր ձայնը լռեցնել, ով է փորձում լռեցնել։ Հայրենիքի զգացողություն եթե ունենային, որևէ մեկը չէր համարձակվի այսօր մեր դեմը փակել։ Սա միայն Թուրքի է։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ միայն Թուրքին է ձեռնտու, մեր թշնամուն, ոսոխին է ձեռնտու, որ այսօր Ծիծեռնակաբերդ հուշահամալիրի դիմաց մենք չխոնարենք ծաղիկներ եւ մեր հոգու ճիճը չաղաղակենք, չգոռանք, ամբողջ աշխարհով մեկ չասենք, որ կոտորել են, սրախոխող են արել մեզ։ Մենք պարտավոր ենք, որ գնանք, մեր պարտքն է, դուք ճշտեցիք գնում ենք։ Այս պարտքին ոնց եք մերժել Մատնայում ապրել։ Մենք պարտավոր ենք սոցիալական հեռավորությունը։ Թուրքական կառավարությունները Türkiye'nin yerel kabul, hayır yerel Հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ տարածեք, որպեսզի բոլորը տեսնեն, թուրքահայերը տեսնեն, որ ինչպիսի խոչընդոտներ են արհեստական ստեղծում հայ ազգի համար, Հայաստանաբնակ հայրենակիցների համար, որ մենք փորձում ենք գնալ եւ մեր ծաղիկը դնել եւ խոնարհվել եւ չեն թողնում։ Նայեք, ինչպիսի խոչընդոտներ են ստեղծում մեր դեմ եւ արդեն շշուկներ են ասում, որ փորձում են մեզ բերման ենթարկեն։ Որ մենք այսօր ծաղիկներ չխոնարենք անմար գրակի։ Եվ ես վստահ եմ, որ մեր ոստիկանները մեզ կուղեկցեն, մեր սոցիալական հեռավորությունը կպահենք, բոլոր իրավունքները, ձեր պահանջները, ինչ ուզում եք կանենք, բայց միայն այդ հեռախոսի լույսերը, որ երեք ասեցին, ռոմանտիկ համերգի կամ ռոմանտիկ ժամանցային ծրագրի նման հեռախոսի լույսերը պատշգամբներից հանեք, ձեռ են առել։ Ասենք իրանք հայրենիք չունեն, բայց մենք ունենք, ու մեր հայրենիքի համար մենք շատ արյուն ենք թափել։ Ուրեմն ես ճշտեցի Պարետի որոշումով մենք ուզում ենք ծանոթանալ Պարետի որոշումով։ Ես կարամ այս պահին օնլայն ցույց տամ ձեզ, հեռախոսի, ճիշտ, որ այս պահին Ինչ է դրա։ որ մեր ոստիկանապետին ուղղված, որ Պարետի որոշումով մենք Պարետը ով է մեր մոտ։ Պարետը Ավինյանն է, այլ ավելի լավ մարդ չէին։ Մի հատ հարց էլի։ Պարետը, ես հարգում եմ ձեզ, ոչ մի խնդիր, մենք էլ ձեզ ենք հարգում, բայց ուզում եմ հիմա տեսեք, ես մենք ձեզ մեր ծառայություն ենք իրականացնում, մենք չեն կարող ձեզ թույլ տալ, որ բարձրանաք։ Իմ իրավունքը դուք սահմանափակում եք։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես իրավունք ունեմ գնալ իմ պապերի, տատերի շիրիմը հավերժացնող անմար կրակի մոտ մի քանի ծաղիկ խոնարհելու։ Դուք իմ իրավունքը սահմանափակում եք։ Իրավունքի սահմանափակումը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը այս պահին եկեք արձանագրենք, որ խախտվում է մարդու ազատ տեղաշարժի իրավունքը, դուք սահմանափակում եք իմ իրավունքը։ Չկա, բայց եկեք մի հատ ինձ բանը, փաստերով ասել։
Իսկ անհրաժեշտություն չի կներեք, անհրաժեշտություն չի, որ թուրքը կոտորում էր։ Մենք այսօր մեզ ասում են տանը նստի կորոնավիրուս ընկնենք։ Մենք ուզում ենք կորոնավիրուս ընկնենք, բայց պետք է գնանք։ Բարև ձեզ։ Հարգանքներ։ Հիմա սահմանափակումներից դերեր։ Չէ։ Արտակարգ դերության հայտարարման մասին դերեր։ Կառավարության 16 մարտի օգոստոսի որոշումը։ Դրա շրջանական պարետի որոշում կա, որ անցած դերաշարժը սահմանափակվում է, որպեսզի համավարակի տարածումը կանխարգելվի։ Հիմա դուք ունեք տեղաշարժման թերթիկ։ Այո, տեղաշարժման թերթիկ անձնակներ գրածված հարգանքի տուր կանմաս զոհերի։ Դա բացառությունների մեջ ցավոք սրտի չի մտնում։ Բա որն է մտնում։ Մտնում է պարետի որոշումով սահմանված է։ Այսինքն սննդամթեր գնելու համար խանութ այցելել է։ Այն Չէ, տնտեսական մենք փող էլ չունենք, որ սննդամթեր գնենք, որովհետև մեր գանթած պարգևավճար ենք տալիս ենք բարետին եւ այլն, այո։ Ուզեմ ասեմ, դուք այդ նպատակով նույնիսկ շարժ Սպորտով զբաղվելու իրավունք ունենք, չէ։ զբաղվել, բայց բնակավայրից որոշակի հեռավորության վրա։ Սա որոշակի հեռավորություն է սպորտ բնակվում կներեք։ բնակության հասցեն։ Եթե անձնագիրը ցույց տակ, եթե 500 մետր կլինի սպորտի նպատակով կլինի, կարող եք գնալ, բայց համապատասխան կոշիկներ հագնենք բարձրանա։ Գնանք փոխվենք։ Պարոն կապիտան, Տիկին Աղետյան, որ մտնում խոսակցության մեջ, Երևանի զարդը համարվող մարզը Ամերիկային համալիրը, կորոնավիրուսի կազարմակ բերեք սարքելիս է։ Հետո հիվանդներին առանձնացում են մեծ սենյակում են պահում, եթե դա իրոք կա։ Ես արգելից դուք հիմա դա եք քննարկել, թե ինչ այս մենք գնում ենք մեր ազգի ամենացավալի վիշտը հարգելու։ հասկացաք, հիմա Թուրքիայի համավարակի երազանքների ելելով սահմանափակումներ մի րոպե 1000 ներողություն, ազգի սովյա մտած, 9 թորնիկը սոված վիճակում են։ Դրա մասին չեք մտածում, պետությունը չի մտածում, մտածում է կորոնավիրուսը։ տարբեր սոցիալական ծրագրեր ոչ մի փող չեն տալի։ Չեն տվել։ Շահառուչը ծրագրերը ուրիշ հարց է, բայց դա չի նշանակում, որ պետք է պարետի որոշումը Պարետի որոշումը գնանք տանը սոված մեռնենք, թե արգելից հիմա որ դուք Բարսանում եք հարգանքի տուք եք ցանկանում մատուցել։ Խոսքը ստե դա բոլորից միշտ բոլորից պարտն է, հասկանում կորոնավիրուսը նվազելու տանեն Սպիրովի գործարան։ Պատկերացեք համայն հայությունը գա այդ ամեն ինչը իրականացնի։ Սոցիալական հեռավորություն կարանք պահենք։ Այս պարագայում մենք չունենք նախ կորոնավիրուսով հիվանդ, բոլորս ստուգված ենք, հենց երեք, եւ նաեւ ուզում եմ խնդրել վերջին անգամ, ես ուղղակի խնդրում եմ իմ իրավունքը, որպես Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացի, որպես իրավունք նկատի ունեք, թե Բարսանալու։ Եվ խնդրանքի իրավունք ունեմ, եւ բարձրանալու իրավունք ունեմ։ Բարսանալու իրավունք ցավոք սրտի պետք է հակադարձել չունեք, քանի որ պարետի Իմ որոշումը։ իրավունքը սահմանափակված է։ Բոլորի ասած Շատ լավ, տեղաշարժը մենք այստեղից սահմանափակված է։ կտեղաշարժվենք դեպի Մարդու իրավունքների եվրոպական կենտրոն, որտեղ կասենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքները սահմանափակված են եւ օրենսդրությամբ սահմանված կարգով, այո, սահմանադրությամբ ամրագրված իմ իրավունքը որպես Հայաստանի Հանրապետության լիիրավ եւ դեռևս Նիկոլը չէր որոշել, որ սահմանադրությամբ ամրագրված են նաեւ դեպքերը, թե երբ կարող են ձեր հիմնական իրավունքները սահմանափակվել։ Հիմա օրենքով նախատեսված դեպքով այդ սահմանափակումները կիրառված են։ Դրա համար մենք ձեզ պահանջում ենք ձեզանից, որպեսզի պահպանեք այդ կանոնները, մենք սոցիալական հեռավորությունը պահում ենք, մեզ չստիպեք, որպեսզի օրենսդրությամբ մեզ վրա դրված հարկադրանքի լիազորություններ կիրառենք։ Ինչ եք անելու մեզ։ Վարչական, Ավելի լավ է այն ինչ որ թուրքը արեց, տանեք, ամեն մեկից մի քանի մահակով խփեք, ասեք բարեկի որոշումը։ Ես թուրքերի բոլորս հասկանում եք։ Գիտեք, միայն թուրքը, ես ձեզ թուրքի հետ չեմ։ Ես ձեզ թուրքի հետ չեմ նմանեցնում։ Տիկին Աղետյան, մենք ձեր հետ հարգալից խոսում ենք եւ պահանջում ենք, որպեսզի որպեսզի թուրքը կհրամայեր, որ այսօր հայը չբարձրանա ծիծեռնակապեր։ Այսինքն հրամայելը ոչ միայն թուրքը, պարոն Ավինյան, այսօր կցանկանար, որ հայը ծիծեռնակապեր չբարձրանա։ Հայ ազգի կարծիքն է, մենակ թուրքը այսպիսի բան կա։ Հա թուրքն է մենակ հայն արկել է, Թուրք է, ով սենց հրաման է տվել։ Հախը մտնել են սասպները, գլխարին դուխով են գերել դուրսենեկը ճանապարհի, փակում ես տուբա համար, որ հայությունը եղել չգնա։ Կարվա էր դողանու ալևն եկել են ընդեղ։
Տիկին Աղաքյան, դա ձեր կարծիքն է, հիմա օրենսդրությամբ Իրավունք ունեմ կարծիք ունենալու։ իհարկե կարծիք արտահայտելու իրավունք առավել ևս դա չի սահմանափակում, դա սահմանափակելու երթակել իրավունք չի։ Մենք մեր պահանջը ներկայացրեցինք, հիմա հետևենք որպեսզի դուք կատարեք դրան։ Հետարգում վարում ոստիկաններ, մենք հարգում ենք ձեզ, դուք ծառայության Մենք մեր բոլոր քաղաքացիներն ենք։ Այո, բոլոր քաղաքացիներն ենք Հայաստանի Հանրապետության ներքին կանոններ, ոչ դողանան, սպանեն, հարգում ենք ձեր ծառայությունը։ Տղերք հիմա մի բան ասեմ, էլի մի րոպե։ Կներեք, եթե հենց այս պահին եւ Տավուշից եւ Արցախի սահմաններից թուրքը կրակի։ Պարետը ասելու է բանը Պարետը որոշելու է, կորոնավիրուսը, ոչ մեկ չի կրակում, բոլորը նստում են տեղում, մենք սենց կանգնելու ենք։ Դրա համար է։ Ես չգիտեմ այդ ձեր ասած իրավիճակով Պարետը ասելու է։ Ինչ կորոշի, մարդիկ էլ ինչպես կանեն։ Ներկայումս իրավակարգավորումներով ազատ տեղաշարժը սահմանափակված է։ Այն ժամանակ էլ այ հենց այս պահին որ թուրքը Դա կրակի։ կոնկրետ ուրիշ իրավիճակ եք ներկայացնում։ Չէ, ես Մենք հիմա իրավիճակ։ իրավիճակային հարց։ Այդ հարցը պատասխանը, երբ որ ես համազգեստից դուրս գնամ, կպատասխանեմ ձեզ։ Լավ, հիմա մենք մեր ծառայական պարտականությունն ենք կատարում։ Ու խնդրում եմ նաև չխոչընդոտել դրա իրականացմանը կատարմանը։ Ձեր ծառայությունը դուք Վերջացա։ պետական ծառայողներ եք, Իմ պահանջը ձեզ մենք էլ թուրքի դեմ ենք գնացել, հայրենիք ենք պաշտպանել։ Մենք եկել ենք որ գնանք հարգենք։ Ես պատրաստ եմ ամենածանր կորոնավիրուսի հիվանդին ապացուցել կորոնավիրուսի համավարակով պայմանավորված, որպեսզի չտարածվի։ Հարգանքի դուրս մատուցելու այլ Ես հաստատում ստորագրեմ, որ ես ուզում եմ կորոնավիրուսով վարակել։ Հայաստանի Հանրապետությունը պետք է հոգ տանի ձեր առողջության մասին։ Հայաստանի Հանրապետությունը հոգ երբևէ չի տարել, էդ էլ թերուս դասալիքը, այդ դատակրատիայի ներկայացուցիչները շատ ներողություն Ես հոգ կտանեմ դրա մասին եւ թույլ չեմ տա միայն։ Ես ուզում եմ բանը, ինչ էր կորոնավիրուս ընկնեմ։ Ոչ, ես ամեն ինչ կանեմ, որպեսզի դուք կորոնավիրուս չընկնեք։ Տեսեք ինչու՞մն է հարցը եւ ինչն է հետաքրքիր։ Ես վստահ եմ դուք եք դա գիտակցում։ Պարետի հրահանգով երեք բացվեցին բոլոր ճանապարհները միջմարզային։ Միջմարզային սահմանափակումները, այո։ Բայց ուշահամալի մուտքը արգելվում։ Այո։ Եվ սա իրապես հանցագործություն է, եւ սա իրապես Դա ձեր կարծիք, եթե դա հանցագործություն հայ եք ազգի դիտում, կարծիքն է եւ ես վստահ եմ մարմիններ հաղորդում ներկայացրեք։ Թույլ տվեք ես վերջացնեմ, ես ձեզ Ես չեմ ձեր ասացիությունը հասկացա։ Չէ, մի րոպե։ Եվ սա պատմությունը ջնջելու նպատակը Սարգսյան։ Այս Հայաստանի Հանրապետության Սարգսյան Արարով։ Պարոն Արման Սարգսյան, ես Սոնա Սուրենի Աղեկյանն եմ եւ ունեմ իմ երկրում ազատ տեղաշարժի իրավունք։ Ես հենց հիմա ուղիղ եթերում հաղորդում եմ տալիս հանցագործության մասին, որ Հայաստանի Հանրապետությունում պարետ աշխատող կամ վարչապետ աշխատող անձը սահմանափակել է իմ ազատ տեղաշարժի իրավունքը, սահմանափակել է իմ զոհված, դաժան, սրախողող, մորթված Պատկերացնում եք դուք թուրքը ոնց է ջարդել, կոտորել, աչքերը հանելով, լեզուները, եղունգները մատերից առանձնացնելով, դաշանաբար մորթելով, սպանելով հային, ոչնչացրել է, ոչրագործություն, ցեղասպանություն է արել։ Ես այսօր պարտավոր եմ գնալ ծաղիկ խոնարել անմար կրակի առաջ։ Դուք ձեր կողմից, ոչ ձեր կողմից, պարետի կողմից իմ իրավունքը ցեղասպանությունը եւս մեկ անգամ Ցեղասպանության զոհերին եւս մեկ անգամ հարգանքի դուրք մատուցելու եւս մեկ անգամ ոտնահարվում է։ Ես հաղորդում եմ տալիս հանցագործության մասին եւ պահանջում եմ, որ բոլոր մեղավորները, ովքեր այսօր խոչընդոտում են իմ իրավունքը, կանգնեն պատասխանատվության առաջ։ Ես նաեւ ասում եմ ձեզ եւ ձեռնոց եմ նետում։ Սպասում եմ ձեր համարձակությանը, որ դուք պարետի որոշումը ճանաչեք չեղյալ եւ անվավեր, որովհետեւ եթե այս պահին թուրքը կրակի մեր վրա, դուք ասելու եք իրավակարգավորումներով եւ պարետի որոշումով կորոնավիրուսի տարածման վտանգը կանխարգելելու նպատակով մենք չենք կարող հակահարված հասցնել թուրքին։ Թուրքասեր հայերը շատացել են Հայաստան։ Եվ դուք անվելու եք։ Թուրքասեր հայերը Ես սպասում եմ ձեր արձագանքին։ Ալիևը փուլերով կանաչի ուղարկի, Հայաստան ներժան ծախեն։ Կտավի կայսրության, սովետական կայսրության Մենք հատ-հատել չենք կարող, բայց Մենք առանձին սոցիալական հեռավորությունը Տիկին Աղեկյան, հարցը կրակը վարում է, թե կրակնել են հանգ։ կրակը անմարը եւ կրակը հանգցրել է։ Ես չեմ հավատում, որ կրակը Նիկոլը կարող է Լավ, կրակը ժողով, վարվի։ Տիկին Աղեկյան, այդ բանը հստակ է։
Մերն էլ ոնց ոչ թե։ Ես ցավում եմ ձեր համար տղաներ։ Շատ հարգում եմ բոլորիդ, բայց ցավում եմ ձեզ համար։ Լավ։ Գործից դուրս եկեք տղեր։ Գործից դուրս Գործից եկեք։ դուրս եկեք, բոյկոտեք ես հանցագործությունը։ Պարկաս կոչանում գործից դուրս կան աշխատանք։ Ես ինքս գործից դուրս եմ եկել, որովհետև ես բոյկոտում եմ, ես ասում եմ հանցագործները ստանան պարգևավճար։ Բայց այսօր սահման պահող զինվորը հազիվ Հիմա այլ մի հատ բան էլ ասեմ, հիմա այս կոչերը մյուսը Մի րոպե, պարոն Ղազարյան, իսկ որպեսզի իրականացնեմ, ես մի խնդրանք ունեմ։ Մենք ծաղիկները խոնարհելու ենք։ Ուրեմն ես խնդրում եմ, որպեսզի Արարատ Խանդոյանը ինքը իրավունք ունի։ Իր դեմ որևէ մեկը Պարետը իրավունք չունի Արարատ Խանդոյանին ոչինչ ասելու։ Որպես ներկայացուցիչ հավաքում ենք բոլոր ծաղիկները Արարատ Խանդոյանի հետ որևէ մեկը, եթե կցանկանաք, մենք պահելով սոցիալական հեռավորությունը բարձրանում ենք լուր, ծաղիկները խոնարհում ենք եւ հեռանում ենք։ Մի հոգի, երկու հոգի գոնե։ Կներեք մի հատ բան ասեմ։ Հիմա դուք տենց առաջարկ ներկայացիք, քանի որ Պարետական կողմից է որոշում ամեն ինչը։ Պարետի կներեք, ավարտեմ։ Պարետի կողմից է որոշումը իրականացվում։ Եվ Պարետի կողմից դուք որ խոսում եք, ես լսում եք ձեզ։ Եվ Պարետն է որոշում բացառությունները ազատ տեղաշարժում։ Խնդրում եմ հարցում անենք այս պահին Պարետին։ Դե խնդրում եմ դուք որպես այդ առաջարկությունը ներկայացնող Պարետական հեռախոսահամարները հասանելի են։ Ես չգիտեմ, կխնդրեմ Իսկ ասեք։ Պարետի հրամանը ցույց տա։ Պարետի հրամանը։ Որոշումը գնացելա բարդ։ Որտեղ մենք Հիմա եթե հիշում եմ, որ այս ձեր գործողությունը կարալինի ապորին։ ապորինի չի ես ձեզ վստահեցեմ։ Եթե դե հիմա նայեք, Մենք Պարետին չենք հետևում։ Ինքը մեզ ես համար ցույց կտամ, գոյություն լավ։ Ցույց Բարեդը թուրքի դեմ ծրի գնացելա։ Թուրքի դեմ կրակելա։ Այն այդ հարցերը խեք քննարկի։ Տիգրան Ավինյան չի գոյություն։ Ձեր համար գոյություն չունի ինձ որպես իրավակարգի ապահովող Մենք ձեզ հասկանում։ պահպանող Հիմա խնդրում ենք իմ համար գոյություն ունի։ որովհետև այդ փաստաթղթով վաղը Ես խնդրում եմ իմս համազգեստի խորհրդները հարգել, որը Հայաստանի Հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ տարածեք այս նյութերը, որպեսզի համայն հայությունը տեսնի, թե ինչ խոչընդոտներ են ստեղծում։ Նայեք, խնդրում եմ տարածեք։ Սա շատ կարևոր իրադարձություն է, որ անգամ կոմունիստական ռեժիմի ժամանակ մեզ չեն արգելել, որպեսզի մենք մեր հարգանքի տուրքը մատուցենք, խոնարհվենք հուշահամալիրին։ Անգամ կոմունիստները, որ դիկտատորներ էին համարվում, միապետություններ, ամեն տեսակի փնովում էին ամերիկացիները, անգամ իրանք չեն արգելել մեզ։ Իսկ հիմա ինչ է կատարվում, սուտ իրենց խաղաղարար, նայեք, մի րոպե տիկին Աղեկյանին ոնց որ կանչում են։ Ես իսկ ու եւ չեմ լքում, հետո ես այստեղ կարամ։ Այսինքն դուք նպատակադրված եք Չէ, ես պարզապես կհասկանամ, որ դուք օրենքը չեք խախտում։ Եթե ցույց Արցախոսով չտվեցիք, հայտարարեք, Արցախոսով հայտարարեք որ դա։ Էլեկտրոնային տարբերակով կր։ Այո, կարևորը ստորագրած լինի, ոչ թե պարզապես հավաք։ Էլեկտրոնային տարբերակով։ Իրավաբանորեն ճիշտ կազմված։ Հիմա սաղը ստանում են դեպի էլեկտրոնային չկարողում։ Իսկ դուք իրավաբան եք, որպեսզի գնահատեք։ Իսկ դուք ունեք պետության կողմից լիազորություններ դա գնահատելու։ Իրավականա թե ոչ։ Խնդրեմ, ինչ ունեք ասելու։ Քնեմ տուն։ Եկել եք ծաղիկներ դնեք։ Դնեմ քինեմ տուն, մեռնեմ դարդեր չլի։ Գոնե քինեմ մենար փարամ անգի։ Պապիջան ոստիկանները չեն թողնում, տեսնում եք։ Առաջի անգամը, որ թողտանի ֆրիքին է։ Առաջի անգամը, որ չեն թողնում ոստիկանները այսքան տարիների ընթացքում, որ մենք գնանք եւ մատուցենք մեր տուրքը։ Ռոլը գնամ ամեն մեկին ցավեկը դնեմ իրաց հետ կեր։ Միլիցիա հետ դնամ կեր։ Միլիցիան ինչ է մոտ, ալի իմ մոտ։ Իսկ տարի գնացել եմ այդպես գնամ։ Բա Որտեղից եք դուք։ Որտեղից եք դուք։ Ես Գորիսի Քարահուջից։ Գորիսից եք։ Ես դու։
Գնացի դառնան խոսքի ջվասկե ռևոլյուցիա։ Տիկին Աղեկյան, իմ ներկայացած պահանջները հասկանալի է։ Բայց ես հիմնազանգում եմ պարետատուն։ Խնդրեմ թե սոցիալական հեռավորությունը իրարից է։ Սոցիալական հեռավորությունը պահպանեք։ Ես հոգու համար էլի, ես զանգում Դուք եթե պարետատնից մեկ նման որոշում ստանանք, խնդիր չկա, կապահովենք իրականացնենք։ Թուրքերի դեմ կրվողները դարձան Թուրքիա գողտրով, իսկ բանակից փախածները դարձան ազգի հերոսներ։ Ողբան քեզ հայ ժողովուրդ։ Հայ ժողովուրդը կապ չունի, ոչ էլ էս հողը մեծ ունի։ Բայց լավ ալիներ։ Թուրքասեր հայերը կատացել են։ Մեր բոլոր ազատագրական հերոսներին գլխատել են, ծախել են, մորթել են ծախու հայերը։ Մխիթար Սպարապետ, Սարդարաբադ հերոս գեներալներ։ Հայրենական պատերազմի հերոսներին ծախու աննասուն հայերը եվրեների ձեռքով, եվրեների ծրագրով։ Այո, այս ծրագրերը Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարությունը իրացեն հրեական մասոնական խմբավորումներով։ Այս է իշխանությունը Հայաստանում։ Ոչինչ լավ կլինի։ Ամեն ժամանակավոր։ Հրեա փիլիսոփա Լորենց Արաբացին ասել է. աշխարհ, լավ եղեցեք։ Հայերին մի թողեք 50 տարի անկախություն ունենան, մեկ էլ հարստանան։ Հենց հարստացան աշխարհը կտիրեն։ Տիգրանից կկրկնվի դրա համար հրեական մասոնական կառույցները ծախուաննասուն բոլշևիկների նման ոչ որ ժամանակին նժդեն ջերոները դարձել են ազգի դավաճան, այսօր էլ Արցախյան հերոսամարտի շատ գեներալներ են դատվում։ Ազգի կեղեցողներ չկան Երևանում, Հանրապետությունում, որոնք մի փամփուշտ չեն կրակել թուրքի դեմ։ Սղյակներ չունեն, հայարին չեն ծծել են։ Թուրքը կարը հայի մարկելի եղեք պատրոնը, դուխով գլխարկովներ ուր եք, կանապար էիք պադուս սրա համար, սա թուրքեր ես ուրախանում եք, ես են թուրքեր է։ Լավ է կպում, ձեր հոգիները խաղաղում, հա։ Ամինյանի վերցես ինացում, ես, դրանց բոլորը, բումերանգա, սաղը տան, ես գիտեմ ինչ, մտքի ուժը, հզորա։ Բայց Արարատի արտահայտությունը այստեղ թույլ է տալիս ինձ հաջողության։ Ես 40 քեզից լավ եմ։ Էսա քաղաք ինքան բան գիտե պատմությունը օլիմպիադաների հասնում լավ է հասնում։ Քեզից այնքան լավ։ Ուրիշ բան է, ասել Գնացին։ Մենք չենք հարվում Ավինյանի արածը։ Մենք Ինքը թուրք է եւ ինքը պետք է սրա համար պատասխան տա։ Նիկոլն էլ Ավինյան Տիկոն է։ Եվ պարոն Պարետին եմ ուղղում խոսքս, Հայաստանի Հանրապետությունում Պարետ աշխատող անձ, սա այն երևույթն է, որի համար դու կանգնելու ես պատասխանատվության առաջ, որովհետև չխոնարել այսօր անմար կրակի մոտ ծաղիկներ, սա միայն Թուրքի հրամանն է, պարոն Ավինյան։ Դուք լավ գիտեք, ես ինչ եմ ասում, այսքանը։ Լավ մնացեք, կհանդիպենք։ Եղեք համարձակ, ձեր համար ենք նաև անում, ես շատ լավ ուզում եմ բոլորի։ Պապի ջան, առողջ եղի։ Ստեսություն։ Հարգելի հայրենակիցներ, տեսակ, որ ոստիկանները ամեն ձև խոչընդոտեցին եւ սպառնացին, որ վարչարարություն կկիրառեն մեր հանդեպ, սպառնացին եւ ասացին, որ նորից զանգեր եկավ իրանց ձեռքին, ասացին, որ
շտաբ մեզ փորձում են բերման ենթարկել եւ վարչարարություն կիրառել այդ 150,000-200,000 դրամի կարգի։ Չնայած մենք այդ վարչարարությունից չենք վախենում, բայց բախումը անխուսափելի էր եւ անհավասար ուժեր էին։ Նայեք, 3 մեքենա է եկել, նայեք 1, նայեք որքան են եւ 2 մեքենա եւս մի քիչ հեռու կանգնած էին։ Այնուամենայնիվ չուզեցանք որպեսզի բախում լինի եւ որոշեցին գնալ մեկ այլ համալիրի մոտ, հուշահամալիրի մոտ ծաղիկներ դնենք։ Խնդրում եմ բոլորը տարածեք ձեր էջերում դրեք եւ իլուր անենք ամբողջ հայերին, ամբողջ աշխարհի սփռված հայերին, որ արգելում են մեզ, որպեսզի մեր պապիկների հուշահամալիրին զոհված, սպանված պապիկների հուշահամալիրին ծաղիկներ դնենք։ Անգամ նորից նշում եմ, անգամ կոմունիստները չեն արգելել։ Այս ինչ են բերել, ստեղ կանգնացնում, որ մեքենաներ չանցնեն։ Եկեք մենք ծաղիկները չխոնարենք, մենք ծաղիկները այս տարի չենք խոնարում և Նիկոլը և իր պարետը թող պատասխան տան բոլոր գաղթօջախներում ապրող հայերին են միլիոնավոր մարդկանց, ում սրախոխող են արել։ Նիկոլ սրա պատասխանը տալու եք, ցավում եմ երեխաներիդ համար, ցավում եմ բոլորիդ համար։ Ես կարծում էի, որ հայի արյուն մի քիչ կլինի ձեր մեջ, ամոթ քեզ Նիկոլ, ամոթ քեզ պարետ, ամոթ ձեզ բոլորիդ, ովքեր այսօր Թուրքի հրահանգով մեզ չեք թողնում անմար կրակի մոտ եւս մեկ անգամ իսպյուր աշխարհի գոռալ, որ մեզ մորթել են, որ մեզ ցեղասպանել են, մեր արյունը հոսել է։ Դուք չեք հիշում, թե ոնց են մորթել, ամենադաժան ձևով են մորթել։ Իսկ դուք գնում եք դրանց հետ մուղամ թեյ խմելու, եւ այն փրփեժն էլ ասում է, կգնամ թեյ կխմեմ, մուղամ կխմեմ, մուղամ կլսեմ, զոհվեցին ասում է հանուն ոչինչի։ Նիկոլ դու սրանով, արյունով թղթի վրա գրում ես քո ճակատագիրը, ցավում եմ քո համար։ Այ այս օրը ամեն ինչ կարելի էր ներել, այ այս օրը չի ներվելու։ Ես երդվում եմ քեզ։ Արյանս գնով լինի Նիկոլ, չես, ես հինադու, դիտավորյալ, մտքից դնեմ ոստիկանական ջոկատիդ կհաղթեմ ու կանցնեմ։ Դիտավորյալ չեմ գնում Նիկոլ, որպիսի երդումս կատարեմ Նիկոլ, ամոթ քեզ Նիկոլ, թեքեմ երեսիդ։ Իրան հայազն է, բաժել։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, շնորհակալություն, որ միացաք մեզ։ Ես ծաղիկները խոնարել եմ այստեղ։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները Երևան քաղաքում ամեն տեղ կարող են խոնարել ծաղիկներ, ովքեր որ պահանջատեր են։ Իսկ հեռախոսի լույսերը թող վառեն միայն նրանք, ովքեր որ ռոմանտիկ համերգներ են լսում։ Մենք պահանջատեր ենք, մենք ամբողջ աշխարհին ասում ենք, որ մեզ մորթել են։ Իսկ մի հատ դասալիկ թերուս եկել է ու մեզ ասում է մեզ չեն մորթել, խաղաղասեր են, կիրթ են, վերելակային բանակցություններ են անում։ Թուրք բառն էլ ասում են հանենք երկերի մեջից։ Բոլոր հայերը, ովքեր ասում են Արարատը մերն է, որտեղ է ձերը։ Արարատ լեռը ձերը չէ։ Արարատ լեռի համար մորթել են մեզ։ Մեր նորածին երեխեքին վիզները կտրել են իրենց մոր դեմը արունը հոսեցրել են։ Հլը դուք հիշեք Սոսե Մայրիկի Հակոբիկին ոնց են մորթել մոր գրկին դրած։ Ու դուք ասում եք Արարատը ձերն է։ Արարատը այս ոստիկաններինն է, որ սահմանափակել են մեր ազատ
հաղթաշարժի իրավունքը Նիկոլ։ Թեքե մեր այս ծաղիկները խոնարհված են այստեղ, որովհետև դու իրավունք չես տալիս, ես ոչ մի հուշահամալիրև չեմ գնում։ Ես կարող եմ շատ արձանների մոտ խոնարհել ծաղիկ, բայց լցնում եմ աստիճաններին։ Լցնում ենք աստիճաններին եւ վերջ։ Հենց աստիճանների վրա շարում ենք բոլոր ծաղիկները եւ ասում ենք, որ սիրելիներս, ծաղիկները դրեք բոլոր այն տեղերում, որտեղով ձեզ քայլելու իրավունք կտան։ Միգուցե վաղն էլ որոշեն, որ չի կարելի այլևս քայլել։ Եկեք այսպես աստիճանները ողողենք։ Ճանապարհը, որը փակ է մեր առաջ, իրեն այդ ճանապարհին մենք կշարենք ծաղիկներ։ Սրանց նայի, ինքը իր դասալիկ հալին նայի։ Հիմարներ։ Թուրք Նիկոլ, Թուրք Նիկոլ, դու թուրք ես Նիկոլ։ Ամբողջ ճանապարհը այսպես է անում։ Չունես ոչ Հայաստանում գտնվելու, ոչ հայ կոչվելու։ Քո երեխեքն էլ են թուրք, որովհետև թուրքից է սերած։ Ունի գանշու։ Ջոհուդ ես դու Նիկոլ, անցավոր ջոհուդ ես։ Ճիշտ է դա քո համար պատիվ է, բայց քեզ ատում է հաջող։ Կրակայրիչով կտամ ոն վառենք։ Կրակայրիչ կբերեք։ Երեխեք կրակայրիչ ունի, ձեզ ունեք կրակայրիչ։ Ամոթ ձեզ, ներկա իշխանություններ, ամոթ ձեզ, գետինը մտնեք։ Դուք փորձում եք մեզ հոգեպես ճնշել։ Ղալաթ են անում։ Երեխեք էս Մենք չճնշվող տեսակ ենք։ Հանցագործներ, բանդիտներ։ Նույնիսկ կազմակերպություններից դու բացել ես թույլատրում ես, որ մարդիկ աշխատեն, հարկեր մուծեն քեզ, բայց այդ յուրաքանչյուր կազմակերպությունը կներեք, կարող ես, չէ՞ քեզ կազմակերպել եւ երկուական ներկայացուցիչով ծաղկեպսակ խոնարել, դու այդ իրավունքն ես զրկել, այսօր ծաղկեպսակներով պիտի ողողված լիներ անմար կրակը։ Կրակայրի չէ, էլի։ Հարենակիցներ, սա էլ մեր անմար կրակ։ Մենք ինչ-որ մի ձև փորձեցինք ակցիա անենք եւ ցույց տանք համայն հայությանը, ցույց տանք համայն աշխարհին, որ մենք հիշում ենք եւ խոնարհվում ենք հուշահամալիրի մոտ։ Զոհերի հիշատակին։ Անգամ ասեմ ձեզ, անգամ մեկ հոգու չեն թողել, մեկ հոգու, որպեսզի բոլորի ծաղիկները տանի, անգամ մեկ հերոսի, ազգի հերոսի մեկ հոգու չթողեցին, որ ծաղիկները տանի եւ հուշահամալիրի մոտ խոնարհի։ Դա ինչ է նշանակում, մեկ հոգին չէր վարակվի, չէ՞ մենակ էր գնալու։ Նիկոլը իր դասալիկներին է մենակ ճանաչում։ Իր անգրագետներին։ Հա իրան կարելի է, ո՞ր Գիտես Նիկոլ, ուղիղ եթերում է։ Գիտես Նիկոլ, Արայիկ Խանդոյանի եղբայրը, Արարատ Խանդոյանը, որ հերոս է։ Հերոս մոր, 3 հերոս զավակներից միակը, ով այսօր մեր կողքին է եւ պատիվ ունենք։ Ես ուղակի ամոթից չեմ կարող մոտենալ եւ նայել այդ մարդու ուղղությանը։ Երբ որ նրանք բոլորը պայքարում էին, երբ որ Արայիկ Խանդոյանը ասում էր, որ այդ քո մերժածին ասում էր այ կեղտ, ու դու հիմա հրամայում ես, որ մենք չբարձրանանք, ուզում ես կոտրել մեր ոգին, չի ստացվելու։ Դիտավորյալ չեմ բարձրանում Նիկոլ, դիտավորյալ լավ իմացի, մտքից դնեմ ինադու կբարձրանամ, չեմ բարձրանում, որ պատասխանատվության ենթարկելիս, արյամփս եմ երդվում, ես եմ քեզ պատժելու, այս սրա համար։
Ես արդեն երդվել եմ։ Հայ ազգը դեռ սողոմոններ կծնի, ավարտեն ծնել է։ Ազգադավների համար։ Գիտես ինչ եմ անելու։ Դրա խոխող եմ անելու, որ հասկանան։ Այս վիճակին մեզ հասցրեցին։ Այս վիճակին։ Պիտի աստիճանների առջև խոնարհվենք։ Ոչ թե մեր պապերի։ Հիմա թուրքը ուրախանում է։ Հիմա թուրքը նայում է, ուրախանում է։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները կարող են գալ եւ աստիճանները, այո, կոչ եմ անում, բոլորը գան եւ աստիճաններին լցնեն ծաղիկներ։ Խոնարհենք աստիճաններին ծաղիկները, որպեսզի մեր հարգանքի տուրքը մատուցենք եւ նաեւ ամբողջ աշխարհին ցույց դնենք, որ մեզ ցեղասպանել են ոչռագործները։ Բայց այսօր ներսի ոչռագործը էլ ավելի դաժան, ստոր ունենք գործարք ունի Թուրքի հետ։ Հարգելի հայրենակիցներ, ամեն ինչը կարելի է կազմակերպել շատ սիրուն ձևով։ Կարող էր մեր ոստիկանական համակարգը, ոստիկանությունը վերահսկեին ուղղակի մարդիկ մեկը մյուսից հեռավորությամբ, բայց գնային անպայման հարգելու մեր զոհերի հիշատակը, որտեղ անընդունելի է այսօրվա օրով։ Ես ճիշտ ասած գիշերը ամբողջ Հայ ազգին սարքում են վիրտուալ վարժեցված խամյակներ, որ դուք հասկանում եք մեզ ինչ են սարքում, որ գետնի վրա պայքար չլինի, վիրտուալ վարժեցված խամյակներ են մեզ սարքում, որ համակարգիչների դեմը, հեռախոսների դեմը, սենց բռնեն լույսերը, սենց մեկը մյուսին վիրտուալ ինչ-որ մոմեր ուղարկեն, այդքան բան, որ պահանջատեր չլինենք, որ չասենք գետնի վրա չհավաքվենք 10 հոգին դառնա 20, 20-ը 40, 40-ը 80 ու պահանջենք թե եվրոպական տարբերացումներից թե բոլոր համայն հայությանը չասենք, որ եկեք միավորվենք, եկեք պահանջատեր լինենք։ Իսկ վիրտուալ աշխարհը դա մերը չի։ Երբ որ թուրքը սպանում էր մեզ, վիրտուալ աշխարհ չկար։ թշնամիների շրջապատում եւ այս թշնամիներին համարում այս բարեկամը։ Ես հիմա հարգելի հայրենակիցներ, ես հիմա պետքա ապրեի Ղարսում, իմ պապերը Ղարսեցին։ Ես պետքա ապրեի Ղարսում։ Ինչու եմ ապրում Երևանում։ Ինչն է պատճառը։ Սա է հենց պատճառը։ Սա է հենց եղերն է պատճառը, որ փորձում են մեզ մոռացության տալ։ Ասում են ազգային ժողովում բոլորդ լսել եք, պատգամավոր այդ նորաթուխ ասում են, որ թուրք բառը հանեք երկերի մեջից, պահանջատեր բառը հանեք, վատ խոսքերը թուրքին, ասկյար բառը հանեք, դա ինչ է նշանակում, ինչ է, այս նոր իշխանությունները ինչ են ուզում մեզանից, հոգեբանորեն ճնշեն բոլորի սարքեն տղաներին, ականջող կրող աղջիկներին, շալվարներ հագնող ու բոթասներ հագնող ու վերջանա, հա, այս լիբերալ ծայրահեղ արմատական ես իրանց քարոզները, ինչ եք ուզում մեզանից, հայ տեսակը վերացնեք, հա էդ եք ուզում, մոռացության տակ ամեն ինչ պատմությունը, քարտեզները փոխել եք, վերջ։ Ամենուր կոչ ենք անում հայերին, ամենուր բոլոր աստիճանավանդակների վրա, հասարակական վայրերում, ծաղիկներ դրեք, մոմեր վառեք, գետնի վրա պայքարեք, դուրս եկեք այս վիրտուալ աշխարհից։ Գետնի վրա պայքարեք, նկարեք, սենց վիդեոներ արեք եւ դրեք Facebook։ Այ դա կլինի իսկական պահանջատիրություն, իսկական կլինի, որ մենք բողոքում ենք։ Մենք ակցիա ենք անում։ Հիմա բոլորը պետք է այստեղ լինեին մի մարդու նման, ուղղակի ես ապշած եմ, ես շատ ապշած եմ, որ այս սուրբորով ոչ մեկ չեկավ, հիվանդներ են, ծերեր են, խեղճ լինեք, որ հենց ձեր պապիկից գոնե մի բան սովորեի։
Սանմաքրման հիմնարկություններին կոչ եմ անում եւ խիստ ասում եմ, հանկարծ չհավաքեք այսօր ծաղիկները։ Որտեղ ծաղիկներ եւ մոմեր կդրվեն, հանկարծ չհավաքեք, ձեռք չտաք։ Լրագրողները են եկել։ Հայրենակիցներ, վարդն գերս մեկնում, բոլորը տնացել, համալիրի հարևանությամբ, չենք ողնում մեզ, որպեսի մենք ուշա համալիրի մոտ մոմերը վառենք և ծաղիկները խոնարենք, մենք կանենք այստեղ։ Միացեք մեզ և կատարենք այսպիսի ակցիա։ Մենք չենք վախում կորոնավիրուսից, դա ֆեյք է, ևս մեկ անգամ ասում եմ, ապացուցվելու է, որ ֆեյք է, կորոնավիրուս չկա և բոլորդ պետք է դուրս գանք և խոնարենք հիշատակ դեղերներ։ Պատրաստ ենք մեկական քայլել, երեքական ուղղակի այս օրը այն օրն է, որ պետք է բացառական լինի և կորոնավիրուսը չպետք է դասնի ազդարարելու իր աշխարհից, որ մեզ մորթել է։ Մեր ամուսիններին, հայ տղամարդկանց, իրենց մայրերի, իրենց կանանց, իրենց քույրերի ու իրենց զավակների մոտ մասնատելով մորթել են։ Հայ կանանց բռնաբարել են, ստորացրել են։ Հայ հղի կանանց փորի մեջ սուրը խառնել է։ Եվ մենք պարտավոր ենք այս ամեն ինչի մասին խոսել։ Մայրերի գրկում իրանց երեխաներին են մասնատել ու մորթել։ Ամեն դեպքում Պարետի որոշումը Տիկին աղետին դուշնում ասում, ես իշնան գիտեմ Պարետին հայտարարություն նախապես արվել էր և վստահաբար դուք էլ տեղյակ եք։ Տեսեք, վստահաբար տեղյակ եմ եղել, ռոմանտիկ երեկո չէ ապրիլի 23-ի երեկոն։ Ես Պարետին ասում եմ, որ Ավինյան Տիգրան, ռոմանտիկ երեկո չէ ապրիլի 23-ը հայի կյանքում։ Հեռախոսի լույսերը միացվում են համերգների, ինչ-որ, չգիտեմ ինչերի ժամանակ, երբ որ հաճելի ժամանցային ծրագրեր են իրականացնում, իսկ այս պահին ինչ է տեղի ունենում։ Այս պահին մեզ ասել են ձեր մոմերն էլ անջատեք, նույնիսկ մոմ, հեռախոսի լույսերը միացրեք, որպես դա ով է տեսնում։ Ես իմ պատշգամբում ենթադրենք անեմ, ով է տեսնում, թուրքը չի տեսնում։ Իսկ թուրքին այսօր եւ ամբողջ աշխարհը չի տեսնում, որ մենք խոսում ենք։ Ես նաեւ ուզում եմ անպայման ասել, որ պարոն քաղաքական իշխանություն ներկայացնող լակոտներ, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, որ դրանք լակոտներ են, որ կատարում են թուրքի պատվերը։ 1-2 կոպեկի դիմաց այսօր մեզ արգելում են մեր սահմանադրական իրավունքը իրագործել, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես ունեմ իրավունք։ Այսօր սահմանափակված է իմ իրավունքը եւ դիմում եմ միջազգային ատյաններին։ Մարդու իրավունքների պաշտպանին եմ դիմում։ Իմ իրավունքը սահմանափակել են ազատ տեղաշարժի իրավունքը։ Ես կորոնավիրուսով չեմ հիվանդանալու, վստահաբար իրանք գիտեն, որ կորոնավիրուս չկա, այս միֆը դիտավորյալ ստեղծված է, չանդրադառնանք այդ թեմային, սակայն սա դիտավորյալ են արել, որպեսզի մենք չբարձրաձայնենք, որ մեզ կոտորել են, որպեսզի Նիկոլը
Առանց ամաչելու ասի, որ գիտեք, թուրքը կիրք է, ես վերելակում հանդիպեցի, բավականին ինտելիգենտ էր, որպեսզի ասի, գիտեք, ադրբեջանցիները, ազերիները բավական խաղաղասեր են, որպեսզի Սուրեն Գրիգորյանը, չգիտեմ ով է իմ քայլական պատգամավորի բարակ մատերով, կանգնի ու ասի, գիտեք, թուրքերը բարի էին, երբ մեզ կոտորում էին, թուրքերը պահում էին հայերին իրենց տներում, նախ ասեմ, որ թուրքերը չէին պահում, հայերն էին, քրդերն էին պահում, եւ նաեւ բարի դրացիական հարաբերությունները չպետք է խառնել քաղաքական, միջազգային հակամարտությունների հետ։ Մենք այսօր Թուրքիայից պահանջում ենք վերադարձնել մեր արևմտյան հայրենիքը, մեր մայր հողերը, մեր ճկնաղ դրախտավայր հողերը, հայրենիքը եւ պահանջում ենք ողջ աշխարհից ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Աշխարհի բոլոր երկրները այս վտանգի առաջ են, քանի դեռ մեր մորթված լինելը որպես ցեղասպանություն չի ճանաչվել աշխարհի բոլոր գերտերությունների եւ պետությունների կողմից։ Որևէ ազգ երաշխավորված չէ, որ վաղը օրորոցում իր նորածնին են մորթելու։ Այս ոճրագործությունը, քանի դեռ դաժան թուրքը կա, մենք ամեն օր բարձրաձայնելու ենք, առավել եւս ապրիլ 24-ին ենք բարձրաձայնելու։ Եվ այս իրավունքը մեզնից գողանալ, իսկ ես ասեմ, Պարետի որոշումը ինքը ստորադաս է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Իսկ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ես որպես ազատ իրավունք ունեցող Հայաստանի Հանրապետությունում իրականում հպարտ քաղաքացի, երբ Նիկոլը չգիտի հպարտն ինչ է, ես այդ ժամանակվանից հպարտ եմ, ծնվածս օրվանից։ Հպարտ, իմ իրավունքների տեր քաղաքացի, այսօր սահմանափակել են իմ հարգանքի տուրք մատուցելու իրավունքը եւ ազատ տեղաշարժվելու իմ հայրենիքում, որտեղ արյուն են թափվել մեր եղբայրները, մեր հայրերը, մեր հերոսները, այս սուրբ հայրենիքումս տեղաշարժվելու իրավունքից են զրկել։ Սակայն ասում են, որ այդ այլասերվածները իրենց անձնական երաշխավորության ու անձնական պաշտպանության տակ են։ Ինչպիսի հայրենիք են ուզում թողնել մեր երեխաներին։ Մեր երեխաների հետ միշտ ամեն տարի բարձրացել ենք։ Ամեն տարի մի տարի մեծանալով երեխաները ավելի են ընկալում եւ ավելի պահանջատիրական զգացողությունը մենք պարտավոր ենք ներդնել, որպեսզի եթե մենք չենք կարողանում այդ պահանջատիրությունը իլուր աշխարհի այնպես անել, որ բոլորը ճանաչեն մեր իրավունքը եւ թուրքին ասեն, որ դու խոսելու իրավունք չունես։ Դու բանակցությունների իրավունք չունես։ Մենք պատերազմում հաղթանակած սերունդն ենք, հաղթանակել ենք։ Մենք հաղթող կողմն ենք։ Իսկ հաղթող կողմը որևէ զիջման չի գնում։ Հաղթող կողմը ուղղակի թելադրում է իր պայմանները։ Ես վստահ եմ եւ դուք էլ գիտակցում եք, բոլորս գիտակցում ենք, որ Նիկոլը սրանք չի հասկանում, որովհետեւ անգամ իր զինվորական պարտադիր ծառայությունը չի մատուցել հայրենիքին, անգամ բարձրագույն կրթություն չի ստացել եւ նա այսքանը չգիտի։ Ես կարող եմ այս մասով իրեն ներել, բայց այն մասով, որ իրենք այսօրը սահմանափակել են մեր իրավունքը, ես կրկին անգամ եմ երդվում իմ արյամբ, կորցնելու ոչինչ չունեմ հայրենիքիցս առավել։ Եթե հայրենիքս կորցնում եմ ինքս ինձ։ Նիկոլը պատասխանատվության է ենթարկվելու իր Պարետի հետ։ Այսօրը ամեն ինչը կներեինք։ ԼԳԲՏ-ին կարող է ներեինք, ասեինք վերելագրանտներ ստացել, դե պարտադրել են ինքն էլ անողնաշարա չի կարողացել կանգնել իր իրավունքների տերը լինել։ Ոչինչ, ինչ որ բաներ կար, որ կզիջեին։ Կասեինք պարգևավճարներ ա տալիս այդ լագոտակրատիային, որպեսզի իրանց պարտքերը փակեն, կարողանան մի քիչ ապրել։ ՀՀԿ-ին նմանվելումից, որ իբրև թե մերժում էին, այդ բռնակալական համակարգի մի մասնիկն են, միգուցե այդ ամեն ինչը կկարողանայինք ներել, հասկանում եք։ Բայց այն, որ մեր ոգեկոչման, մեր հայ մնալու ինքնության, հայավարի ազգային գաղափարախոսության իրավունքն են գողանում այսօր ու սահմանափակում։ Սա չի ներվելու Նիկոլ Փաշինյանին եւ Տիգրան Ավինյանին, անձամբ իմ ձեռքով, այս վրեժը, այս գոչը դուք լսելու եք։ Ոչ։ Չէ, 20 հոգուց ավել չէինք մենք եւ մենք պատրաստ էինք 3 մետր հեռավորությունը պահել, եթե կարիք կար անգամ 4 մետր մենք կպահեինք։ Կրկին եմ ասում, բոլոր միջոցները, նյութերը մեզ հետ առկա են, բոլոր իրավունքները եւ պարտավորությունները մենք նախանշած եկել ենք։ Հարգելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ կոչ ենք անում, բոլորդ եկեք այստեղ ծաղիկ դրեք, մոմեր վառեք։ Բոլոր քաղաքացիներին, ովքեր որ ասում են, որ Արարատ լեռը մերն է, Արարատ լեռը մերը չէ։
Արարատ լեռը Թուրքի սահմանում է։ Այսօր այդ Արարատ լեռը մերն է, գոռալու օրն է։ Եվ կոչ եմ անում բոլորը մեկական ծաղիկ, մեկական մոմ վերցնեն եւ այն ճանապարհը ողողեն ծաղիկներով, որը մեր առջեւ փակված է դեպի անմաշ կրակ, դեպի մեր զոհերի հիշատակը հավերժացնող անմաշ կրակ։ Ես կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, պահպանելով բոլոր անհրաժեշտ միջոցները, այս կեղծ ֆեյք պանդեմիայի իբրև դիմագրավելու համար, գան եւ ամբողջ ճանապարհը ողողեն ծաղիկներով մեր հարգանքի դուրքը որպես ցույց դնելու համայն աշխարհին։ Գալիս եմ, չէ՞։ Երևանաբնակ հայրենակիցներ ջան, Երևանաբնակ հայրենակիցներ ջան, հայեր ջան, եկեք, այստեղ ոչ մի բան չեն կարողանալ անել, չեն տուգանի ձեզ, մի հատ թուղթը գրեք, դրեք ջեբները, եկեք մի հատ ծաղիկ դրեք կամ մոմ վառեք, եկեք այստեղ եւ ապացուցեք, որ դուք հնազանդվող չեք, որ դուք օտարածին ծրագրեր իրականացնող չեք։ Սա օտարածին ծրագիր է, որը իրականացնում են հենց ներկա իշխանությունները։ Սա այն ծրագիրն է, որի մասին բազմիցս հանրային եւ քաղաքական ընդդիմադիր գործիչները խոսում են, ասում են, որ դա հակահայկական ծրագիր է։ Մեզ նվաստացնելու, մեր ինքնուրույն մտածելակերպը ոչնչացնելու ծրագիր է։ Մեր պահանջատիրությունից հրաժարվելու ծրագիր է։ Ես չեմ ուզում այսօրով եւս մեկ անգամ անդրադառնալ գեոքաղաքական տարբեր մեկնաբանություններ տալ, բայց ուզում եմ նորից ասել ձեզ, որ սա հատուկ ծրագիր է, որպեսզի մեզ լռեցնեն։ Պահանջատիրությունը մեր արևմտյան Հայաստանից պահանջատիրությունից մեզ զրկեն եւ մեզ ուղղեն դեպի Արցախ, դեպի Արցախի խնդիրը նորից զարթնացնեն մեր մեջ, նորից ասեն նայեք դուք Արցախի խնդիր ունեք, վերաբնակեցնելու Արցախը, այսպիսի բաներ են արդեն դնում, փուլային տարբերակներ են նորից հանել մեջտեղ, որ մենք մոռանանք Ղարսի պայմանագիրը, Մոսկվայի պայմանագիրը, մենք մոռանանք մեր պահանջատիրությունը Արևմտյան Հայաստանի, անգամ Կիլիկյան Հայաստանը, թե ինչպես հայաթափեցին մեկ օրվա մեջ, այդ ամեն ինչը մոռանանք եւ մենակ մենք սկսենք մտածել, թե մեր ազատագրած Արցախը, թե քանի շրջան են իրանք տալու, դրա մասին մտածենք, կենտրոնանանք դրա վրա։ Մենք ավելի լուրջ, մենք արդեն ինչպես մեր նախագահներից մեկը ասել է, մենք այդ հարցը արդեն լուծված է, ինչպես Ռոբերտ Քոչարյանն ասաց, այդ հարցը արդեն լուծված է, Արցախի ժողովուրդը արդեն ինքնորոշվել է, Արցախը ազատագրել ենք, այդ հարցը արդեն լուծված է, չհանեք, նորից չդնեք այդ թղթերը սեղանին։ Իսկ հիմա մենք ունենք լուրջ խնդիր, Արևմտյան Հայաստանի պահանջատիրության խնդիր ունենք։ Մենք պետքա մյուս տարի, որ լրանում է 100-ամյակը Մոսկվայի պայմանագրի, դա պետքա հանենք մեջտեղ, դա պետքա պահանջատիր լինենք, հայովի կանգնենք, բոլոր դեսպանատների դեմը ակցիաներ անենք եւ ասենք, որ Մոսկվայի պայմանագրով չեն երկարացնելու եւ մեր Ղարսը իմ պապերի քաղաքը, ձեր բոլորի պապերի քաղաքը պետքա ազատագրենք, հետ վերցնենք, այս անգամ ոչ թե զենքով, այլ իրավական, իրավունքի տողով հետ վերցնենք եւ գնանք բնակվենք մեր պատմական հայրենիքում։ Իմ համար սա
Սավեշտարից հրավերից բոլորս գրեթե չստացանք, նժում ստացանք։ Քեզ են դրել։ Հատ այդ ամենի վրա մենք կապրենք սակայն սա Մի հոգի տարեմ։ այսօր է մեզ Չէ, մեր սկզբում շատ օրենքով, ինքը օրենքով Այստեղ են նրանք պարզապես կարծես է հրահանգ ստացմեցին և դավաճանեցին մեզ, մեր պապերին, Հայեր ջան, մենք խամյակներ չենք, մենք չպետք է խամյակների նման նստենք վանդակների մեջ և սուս մնանք։ Դե լավ հայեր ջան, կապի մեջ շնորհակալություն, որ տարածեցիք նյութը, որ շատ մարդիկ տեսան, կապի մեջ եղեք պահանջատեր, եղեք համարձակ։